Ընդ տալիս են, ես եկալ եմ, բերեմ տան, ընկեր։ Ինչքան ուզես, ինչ թիվ ուզես, ընկեր, ուզում ես կանաչով, ուզում ես թերամով։ Ինչ տան ընդ, այստեղ եկալ ենք, ընկեր, ոնց ուզես։ Օրը մի քանի միլիոն, ինչքան ուզես։ Ոչ մի խնդիր։ Իրանք էլ լավ գիտեն այդ ձևերը, կարծեմ իրանք էլ մեջն են դրա։ Ինչու՞։ Вообще любой մարդ, ընկեր։ Ես ասեմ կես միլիոն դոլար փող եմ բերել, ընկեր։ Ընդ տալիս են, ընկեր, մտնում մարդ կա, իր մարդը ընդ տալիս են։ Իրանք խնդիր են։ Իրանք ոչ խնդիրն են, Մարդու խնդիր են։ Չանցան չէ, մարդու խնդիր են։ Գրասենյակը տակողով է։ Չէ։ Իսկ նրանք, ասես, երկու բան մանած են կարող։ Ինչ։ Անջատելու բան սա։ Այս ընկերը բարձնում, դնում ենք երաժշտություն, սկսում ենք։ Նորմալ քեզ մի հատ խոսա լուրջ։ Մի հատ իմացի ինչ կտրամադրեն։ Բայց նորմալ բան էլ է, մենք բան չենք։ 1 միլիոն չենք տա գոնե։ Այս գործի համար, ընկեր։ Էդի փող էլ չի, ընկեր։ Ոչ, ես ակտիվված բան եմ ասում, ախպեր։ Նա ուզիկին բաց կուշտ եմ ասում։ Չինջի ախպերս։ Մեր իրեք շենքը պատմուճի այս կտամ քեզ ասել, հիմա դեռ մտերիմ մտնում ենք էլ ընկեր աշխատում ենք, որ մարդիկ վախցնում։ Հա, բայց ես ուզում եմ որ չկա կապը օրերով, սրանք Չէ, չէ։ Տալիս են, չէ, ասում եմ, տալիս են։ Ես սրանց էլ ճշտել եմ, սրանց ոնց Ասեմ, որ ոնց է, ինչքան ուզում եմ, Մոսկվայից։ Մոսկվա թող հասնել եկել։ Հիմա ես էլ հասկացա, որ արամ ասեցի, երբ սկսենք, ասել գնա սկսի։ Հա, դու սկսի, ցորակ բան, ոնց որ բանի ես զգուշ։ Ախպեր, հա, ես Ես էլ դաշը եմ, ես Ամպերի դու ջոգում ես, չէ, որ դու եթե մի տեղամասով ես քանի հարյուր Ես գիտեմ, ախպերս, գիտեմ, գիտեմ։ Ես ընես չես, կողերից էլ լիքը բան կա, ընկեր, էդի միշտ իմ պլյուսն ա եղել, գիտես։ Ախպեր ջան, բարի օր։ Ոնց ես։ Լավ, լավ։ Հայկ ջան, երկու մեկը հարցնեմ, մեկը խնդրեմ, էլի։ Մի հատ ինչ կլինի, այդ ռազին ասա գնա երգի, պա։ Այսինքն մի երկու օրից քեզ հիշեցնեմ մի հատ։ Այդ մեկ, մեկ էլ ստեղ, հա, նախագահ, թե դուս։ Դե պիտի զանգեմ, խոսամ, թե տենց, հա։ Դե էն էլ ինչ որ բաներ կար էլի, էլի տենց մեր նման, էլի նույն բառերը, նույն ձևի, էն է գժվե լարել էր դուց։ Հա։ Մի դե սպասում ենք, բանն է էլի, պապին ա զբաղվում հարցով, սպասում ենք, տենենք ինչ են ասում էլի։ Հեչ, խոսած բան, բա ցավը տանեմ, Արո ջան, խնդրում եմ, մի գժվի, չգժվես, երկու օր, երեք օր համբերի, ախպեր, հեսա ինքը տեղը կգցես արդեն մանր։ Տնտեսության փողերը չպիտի տաս։ Պիտի տամ, ոչ չպիտի տամ։ 400,000-ը տվել եմ, որ երեխու վարձը լուծի ինքը։ Դե մինչև ե՞րբ պիտի վարձը։ 800,000 հաշվենք, հաշվենք, եղավ վերջում սա 800,000 փող տալ մենակ մամայի։ Որ տանից սա հարցերը լուծի։